Արդյոք ձեզ սարգելի հեռուստադիտողներ, ողջունում եմ ձեզ հայկական TV1 YouTube-յան հեռուստաալիքի ուղիերթերում եք։ Նկարահանում ենք Բլեյան Կոչեցյան կողմից ստեղծված Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի շենքը, որտեղ շենքի առաջի հարկի պանելները հեռացվել է միտումնավորի կարծիքով, որով թույլացվել է շենքի սեյսմակայունությունը, և ասված ճանի որևէ երկրաշարժ, չնչին երկրաշարժ դեպքում կոնկրետ դասապրոցեսի ժամանակ ասված ճանի լինի, և չգիտեմ ինչ հետևանքներ կարող են ունել։ Ինչպես դուք հիշում եք, Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժ ժամանակ ինչ է եղան անվորակ շինարարության, ըստ որակյալ շինարարության միտումնավոր թուրքական գործակալ Բլեյանը թուլացրել է շենքի սեյսմակայունությունը, և սա մտածված գործողություն է։ Ես նաև այս հեռուստաալիքով հաղորդում եմ ներկայացնում հանցագործում հեռուստաալիքի դատախազին, որպեսզի քրեական գործառույցի և վերական նոր շենքի արդեն տեսքը։ Ողջունում եմ։ Տեսնում ենք, որ շենքի առաջի հարկից հեռացված է պանելները, և շենքի սեյսմակայունությունը հասարակված է սեռական։